Շնորհակալություն ձեզ։ Այդ մնացած հիմնական արգումենտը, որը կառուցել ենք, այսինքն որի շուրջ աշխատել ենք, հենց ֆինանսական թափանցիկությունն է, որի պարագայում ես ասում եմ, այս կարամ մի փոքր փակագծեր բացեմ, չնայած մի փոքր լրագրողական հետաքննությունն էլ արդեն ցույց կտա, թե ինչի մասին է խոսքը։ Մենք տեսել ենք, որ նախընտրական քարոզչության ժամանակահատվածում ուրեմն պետական միջոցների հաշվին տեղի է ունեցել զորահանդես, որի միայն կազմակերպչական երրորդ կողմին վճարված գումարը կազմել է 419 միլիոն դրամ, ավելի քան 1.5 միլիոն դոլար։ Մենք ասում ենք, որ եթե այդ մատակարար կազմակերպությունը չի բերել այնտեղ առկա զինտեխնիկան, ապա դա առնվազն տարօրինակ ծախս է։ Եվ մենք հիմնավոր ենթադրություն ունենք, որ պետական բյուջեից կոնկրետ այդ կազմակերպությանը տրված զորահանդեսի շրջանակներում գումարը իրականում եղել է փոխհատուցում շատ մեծ ծավալներով քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզարշավի ճոխ ծախսերի, ի մասնավորն այդ հայտնի դրոններով շոուների, որոնց շուկայական արժեքի մասին տեղեկատվությունը եւս բաց հասանելի տեղեկատվություն է։ Ես նկատել եմ, որ մամուլում որոշակի հետևողական գործընկերներ եղել են, ովքեր մոտավորապես պարզել են, թե այդ ինչ արժեն այդ դրոններով խրախճանքները, եւ այդ թվերն իրական են, եւ այդ դրոններով այսպես ասած շոուները տեղ են գտել համարյա թե Հայաստանի բոլոր մարզ կենտրոններում եւ Երևանում, եւ դրանց հանրագումարը չէր կարող լինել այլ փոքրիկ թիվը, որը ներկայացված է եղել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերջնական հաշվետվությունում։ Շնորհակալություն։